Ինչպես հայտնի է, երեք ազատության հրապարակում մեկնարկել էր հայտնիների նախաձեռնած ակցիան ի պաշտպանություն շրջափակման մեջ գտնվող արցախցիների։ Ազատության հրապարակում մի շարք մտահոգված քաղաքացիներ էին, որոնց թվում նաև արցախցիներ կային։ Նրանցից մեկն էլ դերասանուհի Թամարա Պետրոսյանն է, որը ծնվել եւ մեծացել է արդեն ազատագրված Արցախում։ Դերասանուհին լրագրողների հետ զրույցում խոստովանել է, որ իր ծնողներն ու եղբայրը այս պահին գտնվում են Արցախում եւ նրանք այնտեղից փորձում են հանգստացնել դերասանուհին։ Սակայն դերասանուհին գիտակցում է, որ սա պարզապես խոսքեր են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։